Նորանշանակ վարչապետ Կարեն Կարապետյան իր վարած առաջին նիստն սկսեց հանձնարարականներով, դրանցից մեկը կոռուպցիայի դեմ պայքարի շրջանակում էր եւ ուղղված պետեկամուտների կոմիտեին ու աշխատակազմին։ Ապահովել ոչ կարգապահ եւ արտոնյալ ընկալվող խոշոր արտադրողների եւ ներմուծողների կողմից հարկային կարգապահության անվերապահ կատարումը։ Երկրորդ, հարկային ստուգումները պետք է իրականացվեն բացառապես ռիսկային համարվող սուբյեկտներում, փոքր եւ մանր ձեռնարկություններին անդրադառնալ ծայրահեղ դեպքերում։ Մաքսային ծառայողների հնարավոր սուբյեկտիվ վարկագծի բացառումը եւ գործունեությունը թափանցիկությունը եւ ապահովումը։ Աշխատակազմին նախապատրաստել ավելի մանրամասն հանձնարարական, բայց այս գործողությունները, պարոն Հովսեփյան, դուք պետք է կատարեք առանց բիզնեսի համար խոչընդոտ անելու։ Որևէ ձևակերպում, որևէ ստուգում չպետք է խանգարի իրանց ամենօրյա գործունեությանը։ Վարչապետի հանձնարարականներին գրեթե անմիջապես արձագանքեց բիզնեսը, նիստից հետո գործարարների հանրության անունից նշվեց, որ իրավիճակի բարդությունը բոլորից եւ բիզնեսից եւ կառավարությունից է պահանջում իրական քայլեր անել։ Ողջունում եմ նման հանձնարարականը եւ ակնկալում, որ պետեկամուտների կոմիտեն այդ հանձնարարականների կատարումը արագընթաց կատարելու։ Կարեն Կարապետյանի մյուս հանձնարարականն ուղղված էր հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովին, էներգետիկայի ու սոցապնախարարություններին, վերանայել գազի եւ էլեկտրաէներգիայի սակագները։ Մաքսիմալ նվազեցնել սոցիալապես անապահով խավերի սակագիների հաշիվ այլ սպառողների տրամաբանական, ապահովել սակագների խտանիշ ազդեցությունը բիզնեսի համար, հատկապես գյուղատնտեսության եւ վերամշակվող ճյուղերի համար։ Հանձնարարականը նույնպես կձևակերպվի, ժամկետները կարվի։ Այս ամենը պետք է անել ոչ իհաշիվ բյուջեի, պետք է իհաշիվ տնտեսվարող սուբյեկտներին, որոնք որ այդ ծառայությունները մատուցում են։ Կառավարությունն այսօրվա նիստում քննարկեց նաև տեխնիկական բնույթի փոփոխություններ, իսկ արդարադատության նախարարի պաշտոնակատարի զեկուցած հարցով բյուջեում վերաբաշխում կատարվեց պրոբացիայի մասին օրենքի պահանջների կատարման նպատակով։ Բանն այն է, որ պրոբացիայի պետական ծառայությունը ստեղծվում է քրեակատարողական վարչության այլ ընտրանքային պատիժների կատարման ստորաբաժանման հիման վրա, և այս պահին անհրաժեշտություն է առաջացել կատարել համապատասխան ֆինանսական վերաբաշխում։ Մեկ այլ հարցով էկոնոմիկայի նախարարը զեկուցեց ներդրում կատարող Նանման ընկերությանը մաքսատուրքից ազատելու մասին հարց։ Չինաստանից ներմուծվող ջինսե գործվածքի համար, որից մաքսային միությունում չի արտադրվում, Նանմանը կազատվի 1.5 միլիոն դրամի մաքսատուրքից։ Ընդհանուր արտադրանքի ծավալը 33 միլիոն 170 հազար հայկական դրամի կարգի է լինելու, որից Հայաստանի տարածքում նախատեսում է իրացնել պատրաստի արտադրանքի 21 միլիոն 170 հազար դրամը և Եվրասիական ցական միության այլ անդամ երկրներում 12 միլիոն դրամը։ Արծվիկ Մինասյանն ավելացրեց, որ ծրագրի շրջանակում 3 նոր աշխատատեղ կստեղծվի, որը մինչև այժմ այսպիսի արտոնությամբ արդեն 77.5 միլիոն դոլարի ներդրումային ծրագրեր են հաստատվել, որոնցով 1700 աշխատատեղ է ապահովվել։ Իսկ նախարարի պաշտոնակատարի հետ հարց ու պատասխանով նորանշանակ վարչապետը ցույց տվեց, որ քաջատեղյակ է նաև, որ գործարարները պետության հետ առնչվելիս շատ ժամանակ են գործնում և հաճախընկնում բյուրոկրատական քաշքշուկների մեջ։ Նույնիսկ եթե ես պատկերացնեմ, ինչքան են իրանք այս թղթերի վրա ժամանակ ծախսել ու ինչ են շահել։ Նախ հանձնարարեց հսկողություն սահմանել, թե որքան դրամի արտոնություն է տրամադրվում, որքան ներդրումների դիմաց և թե արդյոք ինչ ջանքեր է դրա համար ծախսում բիզնեսը։ Երբ ադիմայի ձեզ գրեթե մեկ շապատել Նանմանը, չեմ հավատում։ Օրակարգային հաջորդ հարցով Մշակույթի նախարարի պաշտոնակատարը ներկայացրեց պատմամշակութային հուշարձանների պահպանության ու հանրահռչակման առաջիկա 4 տարիների ռազմավարությունը, ասաց, որ նախկինում պատմամշակութային ժառանգությունը զուտ հուշարձանների միասնությունն էր, հիմա հասկացության միջազգային ընկալումը փոխվել է։ Կատարվել է անցում դեպի քաղաքային և բնական լանդշաֆտներ, պատմական կառուցապատումներ, ոլորտի կառավարում, սոցիալական և տնտեսական կյանքին ինտեգրում։ Շուրջ 6 րոպե Հասմիկ Պողոսյանը ներկայացնելով հարցը նշեց, որ կհաստատվի հուշարձանների պահպանության և օգտագործման ամբողջական գործիքակազմը, որ կկարգավորվի տնտեսության այլ խնդիրների հետ փոխկապակցելու գործընթացը և այսպես շարունակ, երբ նորանշանակ վարչապետը փորձեց հստակեցնել։ Այս ընթացակարգերը, որոնք դուք թվարկեցիք, գոյություն չունեին մինչ այդ։ Նախարարի պաշտոնակատարը պարզաբանեց, որ կային, բայց օրենքում բացեր կան, դա այնքան մանրամասը ներկայացվեց, որ հարցը կրկնվեց։ Ներեղություն ընդհատելու համար ընթացակարգ կար։ Պարզվեց, ընթացակարգ կար, բայց այն լիարժեքորեն չի կարգավորում իրավիճակը։ Իդեպ նորանշանակ վարչապետը նիստն ավարտեց անսպասելիորեն հետևողականություն ցուցաբերելով սակագների իջեցման մասին իր արդեն հնչեցրած հանձնարարականի կատարման վերաբերյալ։ Ինչքան ժամանակ է ձեզ պետք, որպեսզի դուք
տարբերակ առաջարկեք։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահը խոստացավ ժամկետ նշել նիստի ավարտին փակ խորհրդակցությունից հետո, իսկ վարչապետ Կարապետյանը նիստն ավարտեց բոլորին լավ տրամադրություն մաղթելով։ Արմինե Ուդումյան, Ռոմիկ Խաչատրյան, Առաջին ալիք։